Պարոն Ալումյան, նախ ԲԴԽ-ի որոշման հետ կապված նախազգուշացումը, որ տրվեց այս դատավորին, կարող է որևէ հիմք հանդիսանալ որ նա չէ, կաշկանդվածության առումով ես չեմ կարծում ինչ-որ մի խնդիր առաջանա, բայց այստեղ արդեն ուրիշ խնդիր կարող է առաջանալ։ Փաստորեն ստացվում է, որ ԲԴԽ-ն իր որոշման փաստել է, որ տվյալ դատավորը պարոն Քոչարյանի հետ կապված մի ընթացակարգում օրենք է խախտել, և օրենքը խախտել է ընդ որում մի վնաս պարոն Քոչարյանը, այսինքն պետք է քննել օր առաջ կալանք տակպայլ ժամկետ երկարացնելու հարց, սակայն չի քննել, և ԲԴԽ-ն դա համարել է խախտում։ Ձեզ համար սա հիմք է։ Մենք հիմա պիտի քննարկենք, նաև որոշենք, թե արդյոք այս հիմքով ևս չպետք է մի միջնորդություն ներկայացնենք ինքնաբացարկի վերաբերյալ։ Այդպիսի միջնորդություն արդեն ներկայացված է դատարանի գրասենյակ այսօր ժամը 14:00-ին։ Այս փուլում դա սահմանափակ հիմք էր կան այդ առումով, այսինքն մենք չենք կարող այս փուլում ասենք թե ասել, որ գործի ապացույցները վկայում են, որ ենթադրենք քրեական հետապնդում է ենթակայի դադարեցման կամ այլ, բայց կան այնպիսի հիմքեր, որոնցից ուղղակի ակնհայտ է առանց ապացույցները հետազոտելու, արդեն իսկ ակնհայտ է, որ քրեական հետապնդումը պետք է դադարեցվի։ Հիմա ներկայացրել ենք, և ըստ էության այս փուլում դատարանը իրավունք ունի, որոշումներից մեկնումեկը, որ այս փուլում դատարանը իրավունք ունի կայացնել, դա հենց քրեական հետապնդումը դադարեցնելու որոշումն է։ Եթե այդ որոշումը կայացնել համար անհրաժեշտ չի գործի բոլոր ապացույցները հետազոտել։ Ներկայացրել ենք, այո։ Մենք ներկայացրել ենք միջնորդություններ, թե մեր կարծիքով որ վկաները պետք է հրավիրվեն դատարան։ Նաև մենք միջնորդություն ենք ներկայացրել գործը մեղադրողին վերադարձնելու մասին միջնորդություն ենք նաև ներկայացրել, որովհետև մենք գտնում ենք, որ մեղադրական եզրակացությունը չի համապատասխանում օրենքով նախատեսված չափանիշներին, իսկ դա քրեական դատավարության օրենսգրքի 292 հոդվածով գործը մեղադրողին վերադարձնելու հիմք է։ Մեր կողմից ներկայացված վկաների ցուցակում չէ։ Ես կարծում եմ, որ առայժմ մենք ուրիշ ցուցակ ենք ներկայացրել, ինչը չի բացառում հետագայում նոր ոչ, գլխավոր դատախազ իրենց մասին էր, հա, խոսում, որ վկայություն են տալու դատարանում են լինելու։ Իրենք իրենց հերթին են իրենց վկաներին առաջարկել, ու այդ վկաների ցուցակը ավելի քան 800 հոգի է։ Հիմա իրենց կողմի վկայ են հանդիսանում նախագահները։ Այս պահի դրությամբ իրենք ներկայացրել են 800 հոգուց ավել անոնից բաղկացած մի ցուցակ։ Մենք այս պահի դրությամբ ներկայացրել ենք, եթե չեմ հաշվել հատուկ, եթե չեմ սխալվում, 10 հոգանոց մի ցուցակ։ Պարոն Ալումյան, իսկ Սերգեյ Սարգսյանը կան դատակարգում, իրենց ցուցակը 800 հոգու մեջ են, թե ձեր ներկայացրած։ Դա իրենք են պատրաստում դատա կոչել, այսինքն իրենք են պատրաստում, մեղադրանքի կողմն է պատրաստում նշված անձանց հրավիրել դատարան։ Մեր ցուցակը վերաբերվում է սահմանադրական դատարանի դատավորներին, մեր ցուցակի մեջ կա Սամվել Մայրապետյանը, մեր ցուցակի մեջ կա Միքայել Հարությունյանը։ Պարոն Ալումյան, իսկ տեսեք, նշեցիք, որ սահմանադրական դատարանի դատավորները կապված, հա, իրենք ինչ, այսպես ասեմ, առնչություն ունեն Քոչարյանին հենց մեղադրանքի հետ կապված։ Պարոն Քոչարյանի մեղադրանքի մեջ իթիվս այլի կա այսպիսի դրույթ, որ այդ ժամանակ ճնշում է եղել սահմանադրական դատարանի դատավորների նկատմամբ, ընդ որում առանց մասնավորեցնելու, թե որ դատավորների նկատմամբ է ճնշումը եղել և ինչում է արտահայտվել այդ ճնշումը, և սահմանադրական դատարանի բոլոր դատավորներից ինչ-որ անհասկանալի սկզբունքով ընտրվել է երկու դատավոր, և նրանց ամբողջ նախաքնության ընթացքում
հենց նրանց են հարցը քննել, հասկանալի չի, թե ինչ սկզբունքով են ընտրվել այդ երկու դատավորը։ Այո, եւ երկուսն էլ ի դեպ ժխտել են իրենց նկատմամբ չեն շուտ։ Հիմա մենք պատրաստվում ենք, այսինքն միջնորդությունը արդեն ներկայացրել ենք եւ դատարանն էլ պատրաստվում ենք պնդել, որ պետք է հրավիրվեն սահմանադրական դատարանի մնացած դատավորները, որպեսզի հասկանանք, եթե ինչ ճնշման մասին է խոսքը, ում նկատմամբ է այդ ճնշումը ըստ մեղադրանքի եղել, ինչու՞ մեր արտահայտել։ Հետագայում երբ իմացել է, փորձել է զրուցել Վալերի Պողոսյանի հետ, որն էլ ըստ էության հստակ որը պատասխան չի տվել։ Այ պարոն Գագիկ Հարությունյանի այն հարցազրույցները, որ դուք ասում եք, որ ձեզ տվել է, դա քրեական գործով այս պահին ապացույց դարձնել հնարավոր չի։ Իսկ երբ որ ինքը գա դատարանում այդ ամենը ասի ու միգուցե նաև շատ ավելի ուրիշ բաներ, դա արդեն կլինի քրեական գործով ապացույց, որի վրա հնարավոր կլինի հղում անել։ Հենց դրա համար էլ մենք իթիվս այլ անձանց նաև պարոն Հարությունյանին ենք միջնորդել, որպեսզի ասենք ոչ թե մենք իրեն ենք միջնորդել ենք դատային, որպեսզի իրեն հրավիրի։ Պարոն Արմյան, դատավորը նախազգուշացում է ստացել։ Ինչ է կարծում, որ ինքը չի կարող օբյեկտիվ քննել այդ դեպքը։ Պարոն Արմյան, միշտ շատ եմ ասել էլի այդ մասին։ Նիստի ժամանակ։ Միշտ ժամանակ չէր լցվում։ Դե 4-4-ից միջնորդությունը, ես հետո առանձին ձեզ եթե ուզեք ասեմ, էլի հա։ Մեղադրող ճիշտ հասկացա, որ մեղադրող կողմը միջնորդել է դատան հավելել եւ հարցը քննել Սերսարքյանի Լևոն Տեր-Մեծյանի կողմից։ Դերես պահի դրությամբ չի միջնորդել։ Բայց ցուցակ ներկայացրել է, դա կոչվում է դատական նիստի կանչման ենթակա անձանց ցուցակ, որը հանդիսանում է մեղադրական եզրակացության հավելված, բայց ինքը իր էությամբ հենց միջնորդություն է, որով այդ կողմը առաջարկում է դատարանին տվյալ անձանց հրավիրել դատարան։ Պարոն Արմյան, ես դիտում Խաչինյանը։ Միչե, իրենց ցուցակում չկա։ Մեր ցուցակում առայժմ չկա, եթե մենք որոշենք, որ ինչ որ տվյալներ կա, որը ուզում ենք դատարանում պարոն Խաչինյանից ստանալ, ապա մենք իրեն նույնպես, այսինքն էլի կմիջնորդենք, որ ինքը նույնպես դատա կոչվի։ Զուտ նրա համար, որ ինքը այսօրվա վարչապետն է եւ ասենք դա հետաքրքիր կներ, որ ինքը գար դատարան, զուտ այդ նկատառումներով մենք չենք։